Հայկական շոու բիզնեսում ինտրիգները, սիրավեպերն ու բաժանումները շատ են։ Երբեմն հայ-հայտնիները ամեն կերպ փորձում են գաղտնի պահել իրենց անձնական կյանքը, բայց մեր փոքր երկրում դա հեշտ բան չէ։ Եվ ահա, այսօր Star News-ը ձեզ է ներկայացնում հայկական շոու բիզնեսի չստացված սիրավեպերը։ Խոսել այս թեմայի մասին ու չհիշել Իրինա Այվազյանի եւ Գևորգ Մկրտչյանի սիրո պատմությունը հնարավոր չէ։ Այս զույգը շատ է քննարկվել ու քննադատվել։ Իսկ այժմ ամեն բան սկզբից։ Գևորգն ու Իրինան հանդիպել են դեռ 4 տարի առաջ։ Մի անգամ իր հարցազրույցներից մեկի ժամանակ երգիչը պատմել է իրենց ծանոթության եւ առաջին տպավորության մասին։ Ես եւ Իրինան ծանոթացել ենք 2019 թվականին։ Օթս քիչա տեսահոլովակի համար հերոսի հյուի էի փնտրում եւ հասկացա, որ Իրինան ամենահամապատասխանն է։ Մեզ ծանոթացրել է մեր ընդհանուր ընկերներից Մարիամ Մելիքյանը։ Իսկ զբանե Իրինան շատ լավ տպավորություն էր թողել եւ դեռ այդ ժամանակ էլ նրան հավանում էի, բայց չի արտահայտվում։ Եվ քանի որ հետո այդ տեսահոլովակը ունեցավ մեծ հաջողություն, որոշեցինք միասին ներկայանալ նոր տեսահոլովակով։ Փետրվարին Սոչի քաղաքում նկարահանեցինք Լովա Լովա երգի տեսահոլովակը, վերադարձանք Հայաստան եւ սկսեցինք ընկերություն անել։ Պատմել էր Գևորգը։ Ծանոթությունից շատ չանցած ամբողջ համացանցը քննարկում էր այս գեղեցիկ զույգին, ու նրանք էլ արդեն 2020 թվականին խոսում էին հարաբերություններն օրինականացնելու մասին։ Այս պատմությունը ամենագեղեցիկն էր թվում, սակայն ամեն բան այնքան հարճ էր, որքան թվում էր։ Զույգն իրականում իրար չէր հասկանում եւ շատ էր վիճում։ Արդեն 2021 թվականին նրանք երկուսն էլ հաստատեցին, որ բաժանվել են, չժխտելով, որ դեռ սիրում են իրար։ Իրինան հարցազրույց էր տվել ու ասել, որ դեռ սիրում է Գևորգին, իսկական սերը միանգամից չի մոռացվում, նշել էր դերասանուհին։ Ինչ վերաբերվում է Գևորգի զգացմունքներին, Իրինան նշել էր, որ չգիտի, Գևորգը դեռ սիրում է, թե ոչ։ Շատ չանցած Գևորգը նույնպես խոսեց, ասելով, որ բաժանման մասին խոսակցությունները եւ իր հասցեին հնչող մեղադրանքները շատ են։ Ինձ շատ են մեղադրում, մարդիկ տրամադրված են իմ դեմ, բայց ես մարդկանց պատկերացրած վատ սիրող տղան չեմ։ Ուղղակի չեմ կարողանում այս թեմայի մասին խոսել։ Երևի այսպես սխալ է, որովհետև մարդիկ տեսնում են միայն մի կողմը, ընդհանուր կարծիք չեն կազմում։ Բոլորը մտածում են, Իրինան սիրում է, ես ոչ, բայց այդպես չէ։ Եթե ես չսիրեի, Իրինայի հետ ընկերություն չէի անի։ Եթե հարաբերություններ ենք ունեցել, նշանակում է սիրել ենք միմյանց։ Եթե չսիրեինք, այդ ամենը հանրային չէինք դարձնի։ Մեր առաջին համատեղ լուսանկարը հենց ես եմ հրապարակելի մեջում։ Նպատակս ոչ թե մեր հարաբերությունները հանրային դարձնելն էր, այլ անկեղծ սիրելը ու թաքցնելու ոչինչ չեմ ունեցել։ Եվ եթե արտահայտվել եմ, նշանակում է սիրել եմ, միառիթով ասել էր Գևորգը։ Զույգի երկրպագուներն էլ հույսը չէին կորցնում, որ սիրելի զույգը կհաշտվի և կրկին միասին կլինի։ Սակայն ժամանակի հետ այլ բան եղավ, ավելին։ Իրինան հայտնեց, որ նոր սիրելի ունի, նա հանդիպում էր երգիչ Ռաֆ Հարությունյանի հետ։ Ու որքան էլ որ այս հարաբերությունները մի քանի ամիս տևեց, արդեն պարզ էր, որ Գևորգ և Իրինա զույգը այլևս միասին չի լինելու, և Գևորգի կյանքում նույնպես եղավ սպասված փոփոխությունը։ Արդեն 1 տարի է, ինչ նա հանդիպում է Քրիստինա անունով աղջկա հետ։ Ավելին, ամիսներ առաջ տեղի ունեցավ զույգի հեքիաթային նշանադրությունը, իսկ ամուսնությունը սարերի հետևում չէ։ Քրիստինան մի անգամ խոսելով Իրինայի մասին նշել է, որ լավ հարաբերությունների մեջ են, և Գևորգի հետ շփման սկզբում ծանոթացել է նաև դերասանուհու հետ։ Առաջարկում ենք նաև դիտել այն կադրերը, որոնք գեղեցիկ զույգը հրապարակել է իր սոցիալական էջերում։ Չստացված սիրավեպերի շարքում են նաև Զիրոյանն ու Ինա Խոջամիրյանը։ Ամեն բան սկսվեց, երբ նրանք երկուսով նկարահանվում էին երկուսով հեռուստասերիալում որպես զույգ։
Հետո արդեն զույգը ամեն տեղ միասին էր, նույնիսկ ճանապարհորդում էր միասին։ Հեռուստասերիալի ավարտից հետո նրանք իրենց ճանապարհորդական նախագիծը ներկայացրին։ Զիրոյանն ու Ինան կարճ ժամանակում դարձան ամենասիրված զույգերից մեկը, սակայն հարկ է նշել, որ երկուսն էլ համառորեն չէին հաստատում սիրավեպի մասին դուրերը։ Ամեն ինչ հաստատվեց երկրպագուների կողմից։ Նախ զույգին միասին տեսան ու լուսանկարեցին Միացյալ Նահանգներում ձեռք-ձեռքի բռնած զբոսնելիս, ապա նաև դերասանուհու ծննդյան օրը Զիրոյանը «Իմ Ինա» երգը երգեց։ Այդ էմոցիոնալ ու հուզիչ հոլովակը կայծակնային արագությամբ տարածվեց համացանցում։ Մինչև երկրպագուները հասցրին երջանկություն մաղթել զույգին, այս հարաբերությունները մոտեցան ավարտին։ Ինան իր սոցիալական էջերում դարձավ ավելի տխուր ու էմոցիոնալ, Զիրոյանին էլ հարությունը մեղադրեց նրան դավաճանելու մեջ։ Այդ շրջանում քննարկվում էր այն, որ Զիրոյան ու դերասանուհի Վիկտորիա Սահակյանը միասին են, ու հենց դա է զույգի բաժանման պատճառը։ Հարկ է նշել, սակայն, որ Վիկտորիան հերքել է այդ վարկածը։ Cosere inna, inna, inna te vina, inna, asharumi ai. Նույն ժամանակահատվածում չստացված ու գաղտնի սիրավեպ ունեին նաև Գոշ Հակոբյանն ու բլոգեր Մաշը։ Այս զույգը ամեն բան անում էր քննարկվելու համար։ Նրանք համատեղ ճամփորդում էին, աշխատում, միգուցե նաև ապրում։ Եվ Գոշը, և Մաշը նույն վայրից միաժամանակ հրապարակում էին լուսանկարներ, ապահերքում, որ միասին են եղել։ Ամեն ինչ թերևս սկսվեց Մաշի ու Գոշի կարճ ասած նախագծից, որի ավարտով էլ ավարտվեց սիրավեպը։ Մաշա արդեն 2022 թվականին իր հարցազրույցներից մեկի ժամանակ նշել էր, որ իր ու Գոշի համատեղ նախագիծը այլևս չի լինելու։ Զրույցի ընթացքում Մաշը նաև ակնարկել էր, որ ներկայումս ազատ է։ Հավելենք նաև, որ արդեն այս տարի դերասան պրոդյուսեր Գոշ Հակոբյանը իր ծննդյան օրը որոշել էր անակնկալ մատուցել իր հետևորդներին։ Նա Ինստագրամում դերասանուհի Ինա Խոջամիրյանի հետ ռոմանտիկ լուսանկար էր հրապարակել, այդ կերպ հաստատելով, որ նրանք միասին են։ «Գաղտնիությունը կարևոր է, բայց ծնունդդ շնորհավոր, Գոշ», համբույրի լուսանկարին կից գրել էր Գոշը։ Զույգը միասին նկարահանվում էր սերիալում, վերջին շրջանում նրանք անբաժան էին, ճամփորդելիս և հանրային միջոցառումների մասնակցելիս։ Վերջին ամիսներին էլ զույգը որպես պրոդյուսերը հանդես գալիս, նրանք համատեղ արտադրում են նոր նախագծեր ու ներկայացնում իրենց երկրպագուներին։ Star News-ի աչքիս չի վրիպել, որ Ինան վերջին օրերին նաև մատնեմատին կրում է գեղեցիկ մատանի։ Այս ամենը թույլ է տալիս մտածել, որ զույգը նշանադրվել է, սակայն կրկին չի ցանկանում հանրայնացնել այդ փաստը։ Իսկ նրանք օրինականացրել են իրենց հարաբերությունները, թե ոչ, ցույց կտա միայն ժամանակը։ Նշենք նաև, որ օրեր առաջ Ինան ու Գոշը Եգիպտոսում էին և վայելում էին իրենց համատեղ հանգիստը։ Տարիներ առաջ հայտնի էր, որ երգչուհի Նարեկ Գևորքյանն ու իր պրոդյուսերը Արման Պետրոսյանը սիրավեպ ունեն։ Սկզբնական շրջանում զույգը փորձում էր գաղտնի պահել իրականությունը, սակայն կարճ ժամանակ անց նրանց այլևս չհաջողվեց թաքցնել այն, որ միմյանց աշխատանքից բացի նաև այլ բան է կապում։ Կարճ ժամանակ անց արդեն Նարեն իր հարցազրույցներից մեկում խոստովանել է, որ նրանք միասին են, նշելով, որ իրենց միացնում է նաև անսահման սերը հայրենիքի նկատմամբ։ «Նա ինձ շատ է օգնում, աշխատանքի 90%-ն անում է և ինձ մնում է միայն բարձրանալ բեմ ու երգել»։ Մեզ առաջինը կապում է հայրենասիրությունը, ուստի երգերի ընտրության հարցում ևս երբեք խնդիրներ չեն առաջացել։ Ունենք նույն երաժշտական ճաշակն ու մտածում ենք նույն կերպ, տարաձայնություններ չենք ունենում, չնայած նրան, որ որպես պրոդյուսեր շատ-շատ պահանջգոտ է և խիստ։ Հեշտ է իր հետ աշխատել», հարցազրույցներից մեկում մեկ անգամ նշել էր Նարեն։ Սակայն որոշ ժամանակ անց նկատելի դարձավ, որ Արմանը ու Նարեն այլևս միասին չեն աշխատում, այսինքն բաժանվել են։ Պրոդյուսեր Արմանը, սակայն, շարունակեց պահպանել աշխատանք գումարած անձնական կյանք հարաբերությունը, ու արդեն մեկ այլ երգչուհու հետ՝
Ձիանա Հարությունյանի, Ձիանան ու Արմանը այսօր պահը բաց չեն թողնում իրար սեր խոստովանելու համար ու համատեղ հրապարակումներ անելու։ Առաջարկում ենք դիտել զույգի լուսանկարներից մի քանիսը։ Այս տարիների ամենակննարկված սիրո պատմություններից մեկը Մարիամ Ալեքսանյանի եւ Գորհան Բարձումյանի հարաբերություններն են։ Դեռևս 2019 թվականին դերասանուհի Մարիամ Ալեքսանյանի համար անակնկալ կերպով կայացավ իր եւ դերասան Գորհան Բարձումյանի նշանադրությունը, սակայն որոշ ժամանակ անց Մարիամը սոցհարթակներից հեռացրեց իր եւ նշանածի բոլոր համատեղ լուսանկարները։ Տևական ժամանակ նա խուսափում էր որևէ մեկնաբանություն տալ, սակայն հետո հետևորդներից մեկի հարցին արդյոք նշանված է դերասանուհին Instagram-յան սթորիզ բաժնում պատասխանել էր. Ոչ։ Մարիամն անկեղծացել էր ու հետևորդներին խորհուրդ տվել սովորել չսպասել ոչ մեկին։ Պետք է ընկնեք, վեր կենաք, էլի ընկնեք, բայց բարձրանալու եք, հիշեք, ինձ նման չտապալվեք։ Եթե խոսքը սիրուն սպասելու մասին է, մի սպասեք։ Ձերը գալու է անսպասելի ու հեքիաթային։ Պարզապես ուժեղանում ես, ներքուստ, ու արդեն քեզանից ուժեղին պետք է ընտրես, որ դու թույլ լինես ու մոռանաս իր կողքին քո ապրած ցավը, տապալումները։ Իր կողքին ծաղկելու ես, աճես ու զարգանաս, իսկ հետո հաստատ լինելու է լավ։ Չնայած այս խոսքերին դերասանուհին նշել էր, որ չեր ցանկանա կորցնել ոչ մի հիշողություն կապված անցյալի հետ։ Ոչ մեկին ու ոչ մի բան չէի ցանկանա ջնջել իմ հիշողություններից, ես շնորհակալ եմ բոլորին, գրել էր դերասանուհին։ Ամեն հրապարակումից հետո, մինչև օրս, դերասանուհու հետևորդները փորձում են կապել դա Գորի հետ։ Սակայն մի անգամ Մարիամն իր Instagram-յան էջում նշել է, որ ինքն ու Գորը հիմա շփվում են ամենամտերիմ ընկերների հետ և շատ լավ հարաբերությունների մեջ են, սակայն ամեն բան անձնական առումով ավարտված է։ Համացանցում ժամանակ առ ժամանակ ակտիվանում էին լուրերն այն մասին, որ դերասան Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Միքայել Պողոսյանը ու դերասանուհի Աննա Հարությունյանը սիրավեպ ունեն, եւ Աննան եւ Միքայելը ժխտում էին իրենց կապը, սակայն նրանց հաճախ կարելի էր տեսնել Երևանում ձեռք-ձեռքի տված զբոսնելիս։ Զույգի մասին շատ չէր խոսվում, քանի որ նրանք կամ համատեղ Մոսկվայում էին, կամ էլ Միացյալ Նահանգներում։ Վերջին ամիսներին միայն արդեն հստակ է, որ զույգը բաժանվել է։ Սթարնյուզի ունեցած տեղեկությունների համաձայն պատճառն այն է, որ Աննան ձգտում է ընտանիք կազմել։ Հիմա դերասանուհին ճամփորդում է և շատ ակտիվ է իր Instagram-յան էջում, ինչն էլ կրկին կարելի է կապել դերասան Միքայել Պողոսյանից բաժանման հետ։ Դերասան Խորեն Լևոնյանը միշտ հանրության ուշադրության կենտրոնում է եղել, թե իր աշխատանքային գործունեությամբ և թե իր անձնական կյանքով։ Նա այն դերասաններից է, ում վերագրել են բազմաթիվ սիրավեպեր, այս կամ այն դերասանուհու կամ էլ երգչուհու հետ։
դեր տարիներ առաջ խորեն ամուսնացած էր Պարուսույց Մերի Հովանիսյանի հետ։ Այս ամուսնությունը ավարտվեց սկանդալային ամուսնալուծությամբ։ Ամբողջ համացանցը քննարկում էր այն, որ խորենը ինքնամոռաց սիրահարվել էր երգչուհի Լիլուին, և դա էր բաժանման պատճառը։ Որոշ ժամանակ անց խորենը իհարկե չէր մեկնաբանում քննարկումները, իսկ Լիլուն նշում էր հետևյալը. Դա մեր անձնական կյանքն է, և ոչ ոք իրավունք չունի խառնվել մեր անձնական կյանքին։ Սթարնյուզի տեղեկություններով այս սիրո պատմությունը տևեց ընդամենը մի քանի ամիս, իսկ ահա նրանց բաժանման պատճառը այդպես էլ բացահայտված չէ։ Այսօր արդեն Լիլուն ապրում է Միացյալ Նահանգներում և ունի գեղեցիկ ընտանիք, մեծացնում է իր երկու երեխաներին։ Իսկ ահա սիրված դերասանը այդպես էլ չկարողացավ գտնել իր կյանքի ընկերոջը։ Նա մի քանի տարի ամուսնացած էր դերասանուհի Լիկա Մեսրոպյանի հետ, բայց արդեն պարզ է, որ նրանք ևս բաժանվել են, սակայն պահպանում են ջերմ ընկերական հարաբերություններ։ Անի Երանյանը ամենաքննարկված հայ դերասանուհիներից մեկն է։ Անիի սիրավեպերը նույնպես բուրըն քննարկվել են։ Ամենաառաջինն ու ամենաքննարկվածը Անիի և Մովսես Երեմյանի սիրավեպն էր։ Անին ու Մովսեսը հայկական շոու-բիզնեսի ամենագեղեցիկ զույգերից մեկն էին։ Նրանց սիրում էին հրավիրում հաղորդումների և երկրպագում, սակայն 2013 թվականին Անին հայտնեց, որ իրենց սիրո պատմությունը ավարտված է։ Անի Երանյանը հայտարարեց, որ ինքը և մոդել դերասան Մովսես Երեմյանը այլևս ընկերություն չեն անում։ «Ես ճիշտ ժամանակին հասկացա, որ ես և Մովսեսը իրար համար չենք։ Հուսով եմ, որ այլևս Անի Երանյան անվան կողքին չի հնչի Մովսես Երեմյան անունը», ասել էր Անին։ Շատ չանցած Մովսեսը հաստատեց իրենց բաժանումը։ Ավելին, հայտարարեց, որ իր սիրտն արդեն զբաղված է։ Ժամանակն անցավ ու դերասանը իր կյանքը կապեց Աննա Սիմոնյանի հետ, ով նույնպես հայտնի է հանրությանը հեռուստասերիալներից մեկից։ Աննան ու Մովսեսը ամուսնությունից հետո տեղափոխվեցին Միացյալ Նահանգներ։ Ժամանակն ու տարիները Անիին նույնպես հասցրին ԱՄՆ, ու հիմա Անին իր գործունեությունը այնտեղ է ծավալում։ Նշենք նաև, որ արդեն 1 տարուց ավելի է, ինչ Անի Երանյանի անունը կապվում է Մհեր Բաղդասարյանի հետ։ Զույգը ոչ երգում, ոչ էլ հաստատում է իրենց կապը։ Նրանք հայտնում են, որ ամեն բան ժամանակի հետ պարզ կդառնա։ Առաջարկում ենք նաև դիտել նրանց հրապարակումներից մի քանիսը։ Thank you.